Ժողովուրդ ջան, Մերձավոր Արևելքում տեղի ունեցողը եւ նաեւ Իրանի շուրջ պատերազմը չի բխում Հայաստանի շահերից, այն բխում է Ադրբեջանի շահերից, ու եկեք միասին հասկանանք, թե ինչու։ Ժողովուրդ ջան, Իրանի մեկուսացման դեպքում, վերջնական մեկուսացման դեպքում Ադրբեջանի դերը տարածաշրջանում կմեծանա եւ նաեւ կմեծանա Հայաստանի կախվածությունը Ադրբեջանից եւ Ադրբեջանի էներգակիրներից, եւ սա հնարավոր ռիսկ է։ Եւ նաեւ ասեմ, որ Իրանում ապրում են միլիոնավոր ադրբեջանցիներ, եւ եթե գնա վատագույն սցենարով, ապա այնտեղից շատ ու շատ ադրբեջանական փախստականներ կարող են գալ Հայաստան։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ Ալիևի համար հենց այս նպատակն է ամենակարևորը, որտեղ ինքը Հայաստանը անվանում է Արևմտյան Ադրբեջան եւ ասում է, որ Հայաստանը պետք է բնակեցվի ադրբեջանցիներով։ Մենք հասկանում ենք նաեւ, որ սա շատ իրատեսական ռիսկեր է, այլ ոչ թե հորինված, եւ հույսը պետք է դնենք մեր վրա, այլ ոչ թե Արևմուտքի, հիմա էլ Եվրոպական Միության կամ ԱՄՆ-ի, որոնք միշտ ընտրելու են իրենց շահը, եւ մենք պետք է մտածենք մեր շահերի եւ մեր նպատակների մասին, ժողովուրդ ջան, հույսները դնելով մենակ մեր վրա։